փաթերից արդյունքը դի սրփաթերերի պահպանության գործում, որովհետև մենք սեփականատեր ենք մյուս երկու մեծ եկեղեցիների հետ, որոնք են հույները եւ կաթոլիկները։ Մենք համահավասար իրավունքներ ունենք իրենց հետ, այսինքն հավասարը հավասարի հետ նստում ենք նույն սեղանի շուրջ եւ երեքով կով ենք որոշում, թե ինչ պիտի լինի ապագան, այսինքն օրինակ Սուրբ Հայրության տաճարի Քրիստոսի գերեզմանի պարագայի դե խոսքը լինի, հայերը ունեն իրենց խոսքը ասելու։ Աստծո հարության տաճարը քրիստոնյաների ամենագլխավոր սրբավայրն է։ Այստեղ է խաչվել Հիսուս Քրիստոսը, այստեղ է նրա գերեզմանը։ Հայոց եկեղեցուն է պատկանում տաճարի տարածքների ուղիղ 1/3-ը։ Հայոց պատրիարքությունը իրեն պատկանող տարածքում անհատույց կերպով աղոթատեղեր է հատկացնում ասորի, ղպտի և եթովպացի քույր եկեղեցիներին։ Տաճարի մինչ օրս պահպանված հատվածներից հայկականը ամենահինն է։ Ամեն օր այստեղ են գալիս ուղափառ և կաթոլիկ թափորներն ու պատարագ անցկացնում իրենց ծեսով։ Աշխարի բոլոր ծայրերից եկած հազարավոր ուխտավորներ աղոթում են մեր ընդհանուր Աստծուն հայկական եկեղեցում, և դրանով հնարավոր չէ չպարծենալ։ Ժամանակին հայրին է պատկանել նաև Գողգոթան, որի վրա կառուցված մատուռը նույնպես տաճարի տարածքում է։ Մինչև 15-րդ դար Գողգոթան, որտեղ խաչել են մեր Տիրոջը, մատուռը պատկանել էր հայերին։ Վրացիները կաշառում են Եգիպտոսի սուլտանին, մեր ձեռից ինքը առնում է, այստեղ իշխանություն ունեին Եգիպտոսը, մեր ձեռից առում վրացիներին է տալի, և 3 անգամ առևտուր է գնում, հայերն են դրամ տալիս հետ վերցնում, և 3-րդին արդեն ի վիճակի չեն լինում ֆինանսապես, մնում է վրացիներին։ Հետագայում Գողգոթան անցնում է հույն ուղափառ եկեղեցու վերահսկողությանը։ Հույները հավակնում են հատուկ դեր ունենալ Աստծո հարության տաճարում։ Այդ հավակնությունների առիթը ստեղծեց 1809 թվականին տաճարում բռնկված հրդեհը։ Հույները պնդում են, որ իրենք են հանգցրել կրակը ու փրկել տաճարը։ Այրվեց Սուրբ Գերեզմանը, որը փայտից էր, և հույները կարողացան թուրք սուլթաններից թուղթ առնել, և դրա հիման վրա իրենք իրավունք ունեցան կառուցել եկեղեցու մեջ այդ գերեզմանը քարից։ Հայերը և կաթոլիկները 20 տարին ավելի դուրս մնացին, գերեզմանի իրավունքները դուրս կորցրեցին, և դուրը փակելու, բացելու իրավունքը դուրս մնաց, բայց 30 տարի հետո, այդ հրդեհից հետո, 20 քանի տարի հետո ավելի ճիշտ վերականգնվում է մեր իրավունքները, մենք էլ սուլթաններից ստանում ենք այդ ֆերմանները իրավունքը, սակայն հույներին մնում է այդ պատիվը, որ գերեզմանի մոտ ամեն օր կարող են իրենք պահակ կանգնել և գերեզմանի մեջ մոմ վաճառելու։ Քրիստոնեության կարևորագույն հրաշագործությունը հարության տաճարում տեղի ունեցող կենարար լույսի ընծայումն է։ 1578 թվականին Օսմանյան սուլթանի փոխանորդը պաշտոնապես ամրագրում է արողությանը ներկա լինելու Հայոց պատրիարքի իրավունքը։ Այդ պատիվը ունեն միայն հույն ուղափառ և հայ առաքելական եկեղեցիների պատրիարքները, ովքեր գրակահանում են Սուրբ Գերեզմանից և բաժանում մյուս դավանանքների ներկայացուցիչներին։ Սակայն վերջերս հույները սկսել են վիճարկել այդ արողությանը մասնակից լինելու հայերի իրավունքը և պահանջում են, որ հայերը իրենց կանթեղը վառեն հունականից։ Իրենյոս պատրիարքը բան հաստատեց, որ ինքը պետք է միայն հանի այդ կրակը, և արգելք հանդիսացա, որ հայ հոգևորականը այդ կրակը հանի, և խնդիր եղավ գերեզմանի մեջ, կռիվ եղավ ուղղակի թեթև, դրանից հետո ինքը ուղղակի կտրնապես հայտարարեց, որ միայն հույնը պետք է մտնի, հայը դուրսը պետք է սպասի, և կրակը իրենից առ։ Գործը նույնիսկ դատարան էր հասել, սակայն ոչ դատարանը, ոչ էլ Երուսաղեմի հարցերով այն ժամանակվա նախարար Նատան Շերանսկին այնպես էլ չտվեցին խնդրի լուծումը։ Մենք ամեն ինչ արեցինք, որ հույներն ու հայերն ընդհանուր լեզու գտնեն, փոխզիջման գնան, բայց ապարդյուն, միակ բանը, ինչի շուրջ հնարավոր եղավ համաձայնության հասնել, դա արարողության ժամանակ բռնությունը բացառելն էր։ Հոգևորականներին հարիշ չէ ծեծել միմյանց Աստծո տաճարի ներսում։
Խնդիրը մինչ այժմ վերջնականապես լուծված չէ, սակայն հիմա բանը գոնե ձեռնամարտի չի հասնում։ Երուսաղեմի հայերից շատերը կարծում են, որ հակամարտությունը նույնիսկ օգտակար եղավ, քանի որ արդյունքում աշխարհն իմացավ Սուրբ Հողում քրիստոնեական ավանդույթների պահպանության գործում հայոց եկեղեցու հատուկ դերի մասին։ Առաջին անգամ աշխարհում ինչ-որ հայերի անունն են ճում, հայերի ինչ գործն էին գերեզմանում։ Մինչև հիմա իրեն գիտեին, որ միայն հույն է մտնում, միայն հույն օրթոդոքս եկեղեցին հրաշքի մասնակցում, միայն հունաց պատիարքն է հրաշքանում, ու մեկ էլ տեսնում ես, որ հայերն են այնտեղ։ Կոնֆլիկտը եղավ, եւ աշխարհը իմաց դրա մասին, որ հայերն են ներսում։ Հակամարտությունները սակայն ծավալվում են ոչ միայն հույների հետ, օրինակ ասորիները, որոնց հայրը դարերի ընթացքում անհատույց աղոթատեղեր էին հատկացնում աստծոհարության տաճարում, այժմ փորձում են պնդել, որ այդ տարածքները իրենց սեփականությունն են։ Սակայն շատ ավելի լուրջ է իրավիճակը, որը ստեղծվել է ծայրահեղ արմատական հարիահավատացյալների հետ հարաբերություններում։ Վերջիններս կարծում են, որ Սուրբ Հողում միայն հուդայականությունը գոյության իրավունք ունի։ Հոգևոր անհանդուրժողականությունը այստեղ խայտառակ դրսևորումներ է ստանում։ Հավատացյալ ֆանատիկները քրիստոնյա քահանա տեսնելիս հաճախ թքում են նրա վրա։ Հատուկ հնչողություն ստացավ 2004-ի հոկտեմբերին արքեպիսկոպոս Նուրհան Մանուկյանի հետ տեղի ունեցած միջադեպը։ Ավակ շաբաթվա ընթացքն էր, իջնում ենք դեպի Սուրբ Հայություն, և շաբաթ օրը առավոտյան հրեաներից մեկը ուղղակի թքեց եպիսկոպոսներից մեր ավագ եպիսկոպոսներից մեկի վրա, բախում տեղ ունեցավ։ Զուգատիպությամբ այդ օրը ոստիկան ազգությամբ հայ է, և այդ օրը զուգատիպությամբ իր հերթափոխության ժամանակն էր, և ինչ որ ձևով ինքը պարտավորված զգաց, որպեսզի այդ ով որ կարգազանց հրեային կրոնականի 20 տարեկան մի երիտասարդ դեր ձերբակալեն։ Կարգազանցը հոգևոր ճեմարանի ուսանող էր։ Դատարանը որպես պատիժ արգելեց նրան 90 օրվա ընթացքում մտնել 5 քաղաքի տարածք։ Հրեական մտավորականները այս վճիրը չափազանց մեղմ համարեցին։ Թելավիվում հրատարակվող Ջերուսալիմ Փոստ թերթգրում էր. Խուլիգանը թքել է ոչ միայն եպիսկոպոսի վրա, նա թքել է նաև Իսրայելի բոլոր հրեաների դեմքին։ Ես ամաչում եմ հայ հոգևորականների նկատմամբ հուդայական արմատականների նման քայլերի համար։ Դե դուք իհարկե հասկանում եք, որ ֆանատիկոսները նման կերպ իրենց վերաբերմունքն են արտահայտում ոչ թե կոնկրետ հայերի, այլ ընդհանրապես քրիստոնեության հանդեպ։ Բայց դա չի մեղմում հանցանքը։ Կարծում եմ, եթե մեր հոգևոր առաջնորդները նման արարքները կանխելու համար անհապաղ կտրուկ միջոցներ չձեռնարկեն, Իսրայելը լուրջ խնդիրների առջև կհայտնվի։ Հոգևոր առաջնորդները նույնպես քննադատեցին միջադեպը։ Աշկենազների գլխավոր ռաբի Յոնա Մեցգերը Երևանյան իրայիցի ժամանակ ամենայն հայոց կաթողիկոս Գարագին II-ին խոստացավ, որ սինագոգներում երիտասարդների հետ բացատրական աշխատանք իրականացվի, որպեսզի նման խայտառակ միջադեպեր չկրկնվեն։ Մեցգերը ինքը հայտարարեց, որ ես կհայտարարեմ իմ հպատակներին, այսպես ասած, որ իրենք նման քայլի չդիմեն, չթքեն։ Ժառանգավորած շրջանից մենք կռիվների մեջ ենք։ Ամեն անգամ, երբ որ մեկը մեր վրա թքում է, դա ինչ նշանակում թքել։ Դե անպատվում ենք ես, եւ անհատապես ես անպատվում, եւ քո կրոնը, եւ քո եկեղեցին։ Հոգևոր ծայրահեղականության տարածումը մեզ շատ է անհանգստացնում։ Անհանգստացնում է նաև կրոնով երիտասարդների չափից դուրս տարվելը։ Այժմ Երուսաղեմում դպրոցական տարիքի երեխաների կեսից ավելին սովորում է հոգևոր ճեմարաններում։ Ավարտելով, իրենք չեն ծառայելու բանակում։ Նրանցից շատերը չեն աշխատելու և առավոտից գիշեր միայն աղոթելու են։ Սա վտանգ է, որ նսպառնում է մեր պետականությանը։ Եթե այսպես շարունակվի, Իսրայելը շուտով կդառնա ֆունդամենտալիստական մի պետություն, որի համեմատ Իրանը աշխարհիկ երկիր է թվալու։ Հայ պատրիարքությունը երբեմն խնդիրներ է ունենում նաև պետության հետ։ Երուսաղեմն Իսրայելի վերահսկողությանն է անցել 1967-ին։ Այդ ժամանակից այստեղ նոր օրենքներ են գործում, որոնց հայերը ճշտապահությամբ հետևում են։ Հին օրենքները, որոնք սահմանում էին հայոց եկեղեցու իրավունքները, ոչ ոք չեղյալ չի հայտարարել։ Այնուամենայնիվ, դրանք հաճախ խախտվում են։ Ստատուս կո մը գար Օսմանական գայսության շրջանին, որ հայոց վանկը, իրավունքները եւ հայոց ստաղը գբատգանի վանական իշխանության։ Բայց երբ որ հրյաները գրավեցին 1967-ին, այդ գարկավիճակը չի հարկեցին։
եւ դիրաբեդեցին զանազան դուներու եւ հողամասներու մասմը համացանության պատրիարքության հետ եւ մասմը առանց համացանության Իսրայել հող գուզե եթե մենք հող չունենան է խնդիր չունենար անչափ որ հող գուզե կարին որ հայերը շատ հողեր ունին իբր թե կարույտ կփորձեն ան հողերը կնել ազարին գարու տարի բահեցին եւ քիչ-քիչ կնեցին հայերը կարևորը ան հողերը բահելնի Ինչ իմաստ ունի մեղադրել ինչ որ մեկին, երբ հենց հայոց պատրիարքությունն է համաձայնվում վարձակալությամբ հանձնել իրեն պատկանող հողերն ու շինությունները։ Ընդ որում վարձակալության ժամկետը երբեմն այնքան երկարատև է լինում, որ դժվար է հավատալ դրանց ետ վերադարձնելու հավանականությանը։ Ես բարձր այն վտանգավոր եմ, որովհետև ճիշտ այդ հարցը քննարկվեց եւ որոշվեց, որ 200 տարով չպետք է տրվի ընդհանրապես։ Գիտեք ինչ, պատմությունը ցույց կտա, բայց թե մեզանից 50 տարի հետո ինչ կլինի, ես կոնկրետ չեմ հիշում հիմա դեպք, որ մի 100 տարով տրված հող ետենք վերցրել։ Սակայն եղել են նախադեպեր, որոնք ապացուցում են, որ համատեղ ջանքերի շնորհիվ հնարավոր է պաշտպանել սեփական իրավունքները եւ հասնել արդարության վերականգնմանը։ 2002-ի ամռանը Իսրայելի բանակը սկսեց հայոց պատրիարքությանը պատկանող Պարոնտեր կալվածքի տարածքում անվտանգության պատիկ առուցումը։ Հատվել էին ձիթենու հարյուրավոր ծառեր, որոնց բերքից ստացվող ձեթը օգտագործվում է եկեղեցական կանթեղների համար։ Սա սեփականության իրավունքի կոպիտ խախտում էր։ Արդյունքում պատրիարքության հողերը կիսվեցին Իսրայելի եւ Պաղեստինի միջև։ Դա հետագայում լուրջ դժվարություններ էր առաջացնելու։ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ամերիկայի հայ լոբիստների միջամտությունը հնարավորություն տվեց կարգավորել խնդիրը։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը նահանջեց, պատը տեղափոխվեց հայկական կալվածքներից այն կողմ։ Առաջին անգամ մենք զգացինք, որպես հայոց եկեղեցի պատիարքան, որ ահա Հայաստանի Հանրապետության կարգավորող նախարարություն, որ նոտայի ուղարկում Իսրայելին կամ պաշտպան, ասենք դերը